Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի նախաձեռնությամբ մեկնարկել է մշակութային գարուն աշակերտների համար ծրագիրը, որի շրջանակներում քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող հանրակրթական դպրոցների, այդ թվում կրթության և գիտության նախարարության ենթակայության տակ գտնվող ավագ դպրոցների աշակերտները հնարավորություն կունենան անվճար հաճախել մշակութային տարբեր օջախներ։ Արնո Բաբաջանյան համերգասրահում մայրաքաղաքի աշակերտներին, նրանց ծնողներին ու ուսուցիչներին դիմավորում են ժողովրդական կատարման ներքո։ Դպրոցականների կապը թատրոնի հետ, մշակույթի հետ ապահովելու և նրանց հետաքրքրությունը այլ ավելի զարգացնելու նպատակով Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի նախաձեռնությամբ կազմակերպվում է մարտի 20-ից մինչև հունիսի 1-ը ընկած ժամանակահատվածում մշակութային գարուն խորագիրը կրող այս ծրագիրը, որի շրջանակներում մայրաքաղաքի շուրջ 35,000 երեխաներ կհաճախեն մշակութային տարբեր օջախներ։ Ընդհանուր առմամբ ծրագրի նպատակն է երեխաներին ապահովել երեխաների այդ մշակութային օջախներ և երեխաները կարող են դիտել առարկայական ծրագրերին համահունչ ներկայացումներ հայ և դասական հեղինակների ստեղծագործությունների հիման վրա ներկայացումներ, բեմականացումներ, էկրանավորումներ։ Երեխաները կհաճախեն ոչ միայն թատրոններ, այլ նաև թանգարաններ։ Այս ծրագիրը ընդհանուր առմամբ անվճար է Երևանի քաղաքապետի նախաձեռնությամբ, բոլոր ֆինանսական ծախսերը հոգալու է Երևանի քաղաքապետարանը, ծրագիրը շարունակական է, այս ծրագրում ներառված են նաև սիրիահայ երեխաները, ոչ միայն Կիլիկյան վարժարանի, այլ նաև մայրաքաղաքի մյուս բոլոր դպրոցներ հաճախող սիրիայի երեխաները։ Մշակութային գարուն աշակերտների համար ծրագրի շրջանակում քաղաքապետարանի աջակցությամբ իրականացվում է նաև դպրոցական ֆիլհարմոնիկ ծրագիրը։ Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի տնօրեն Գագիկ Մանասյանը նկատում է, առանց քաղաքապետարանի աջակցության հնարավոր չէր լինի իրականացնել այս ծրագիրը։ Դա դաս համերգ է, այսինքն դա տարբերվում է սովորական համերգներից, որովհետև դա ունի դասի նշանակություն, դասի գործառույթ։ Հանդիսատեսը, ունգնդիրը, տվյալ դեպքում դպրոցականը, մասնակցում է մեր դաս համերգին, ինչ ենք ասում, դաս, որովհետև դա դասի մեթոդաբանությամբ է արվում, լինում է բանախոս։ Մշակութային գարուն անցկացնելու գաղափարը 5-րդ դասանի Սիրանուշին շատ է ոգևորել։ Մայրիկի հետ շտապում է և չի ուզում բաց թողնել հատկապես Սայաթ Նովայի, Արամ Խաչատրյանի, Արնո Բաբաջանյանի ստեղծագործությունները։ Լավ երջություն է ինձ զուրակալիս։ Երստական դպրոցն եմ գնում, դաշնամուր եմ նվագում։ Շատ ուրախ եմ, որ իմ աղջիկը մեծ սիրով է վերաբերվում և դասական հայկականին, և ազգային ժողովրդական հայկականին, և սիրով ինքը շատ ուրախությամբ ցանկանում է, որ ես իրեն բերեմ, տղաս էլ, աղջիկս էլ շատ կողնակից են հայկական ազգային երաժշտության լսելու։ Համերգ դասաժամը գլխավորում է Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախմբի գեղարվեստական ղեկավար Նորայր Դավթյանը։ Աշակերտներին փոխանցում է նվագախումբը նման է կտավի, խմբում յուրաքանչյուր գործիք մի գույն է, կարևոր են թե քամանչան, թե դհոլը, թե դուդուկը և մնացած այլ գործիքները։ Աշակերտները հաճույքով հետևում են համերգ դասին, ասում են այս 45 րոպեները ցանկանում են ամբողջությամբ վայելել։ Ամեն օր չէ, որ հնարավորություն ունեն մշակութային իրադարձությունների հետևել։ Առաջին անգամ եմ ներկա այսպիսի միջոցառմանը, ճիշտ է առաջին անգամ, բայց արդեն մեծ տպավորություններ ունեմ, շատ դուր եկավ։ Շատ եմ սիրում, հաճախում եմ արդեն մի քանի անգամ, այսօր մի քիչ վատառողջ էի, չէի գալու, բայց մտածեցի, որ երաժշտությունը կօգնի և ես կլավանամ։ Շատ լավ եմ նվագում, շատ կարևոր նշանակություն ունի, շատ ուրախ եմ։ Շատ եմ սիրում երաժշտություն։ Մենք իմացանք նվագարանների մասին, ամենիչա դուր եկավ Սայատ Նովայի երգը, և իմացանք առաջ ինչ է քամանչան բաղկացած եղել 3 գծից, իսկ հիմա բաղկացած է եղել 4 գծից։ Գործիքներից մի քանիսի մասին չգիտեի և իմ բավականին իմացա։ Ծնողները և ուսուցիչներն իրենց հերթին կարևորում են մշակութային գարուն ծրագիրը, ասում են կրթված է այն երեխան, որը մշակույթը պատմությունը արժևորել գիտի։ Նմանատիպ միջոցառումները շատ կարևոր են,
ինչպես մեզ, այնպես էլ մեր երեխաներին, քանի որ դարերից ի վեր մենք եղել ենք հայրենասեր ժողովուրդ, եւ ես մեծ բավականություն եմ ստանում, որ հիմա իմ կողքի նաեւ իմ բալիկն է, եւ հիացմունքով ներկա է մեր ազգային մշակույթի մի փոքրիկ մասնիկին։ Այս տեսակ ընդհանուր երաժշտությունը առանձին նվագարաններով, կարծում եմ, լրիվ ուրիշ դաստիարակչական նշանակություն ունի։ Իմ աշակերտները շատ հաճույքով են գալիս, շատ ուսուցողական, սովորական համերգներից բնականաբար տարբերվում են բանով, որ ինք ուսուցողական է։ Մշակութային գարուն ծրագրի շրջանակում դպրոցականները մշակութային օջախներ անվճար այցելության դեռ շատ հնարավորություններ կունենան։ Միայն այսօր 3 մշակութային օջախներում մեկնարկել է ծրագիրը, այդ թվում նաև Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը։ Գրեթե բոլոր թատրոնները, համերգասրահները, կինոդահլիճները մինչև հունիսի 1-ը լեցուն կլինեն մեր Երևան քաղաքի աշակերտներով, որոնք կարծում են, որ գեղեցիկական մի նոր կրթական արժեհամակարգ կունենան եւ կարողանան ճանաչել ինչպես երաժշտական աշխարհը, նրա ոճերն ու առանձնահատկությունները, այնպես էլ թատրոնն իր ոճերով ու ժանրերով, ինչու՞ չէ նաեւ նվագարանների հետ կապված ահռելի մեծ ծրագիրը նախատեսված։ Մեզ բավականություն ստացա այսօրվա համերգից, ուրախ եմ, որ այսպիսի միջոցառումները կազմակերպվում են մեր սերնդերին կրթելու համար, և կցանկանամ, որ այսպիսի միջոցառումները լինեն շարունակական։ Ծանոթացանք նոր գործիքների, որոնց դեռևս անունը չենք լսել։ Հիացած եմ, սա ոչ թե միջոցառում է, այլ իսկապես դաս, դաստիարակություն, ուսուցողականություն։ Անչափ շնորհակալություն ենք հայտնում քաղաքապետ Տարոն Մարկարյանին նման միջոցառում կազմակերպելու համար, քանի որ հայեցի դաստիարակությունը ամենտեղ չէ, ամեն միջոցառումներում չէ, որ ընդգրկված է։ Աննա Գևորգյան, Հովհաննես Սարգսյան, Lime News։